Legendarny Crystal Line, Home of Jewish, Pat McCann, Achpuritz. Շնորհակալություն, դիգիներսյան, որ համաձայնեցիք այս զրույցին։ Մենք նույն թեմաներին ենք անդրադառնալու։ Պահանջը շարունակվում է Նիկոլ Փաշինյանի, հրաժարականի պահանջը շարունակվում է Հայաստանը առանց Նիկոլ Փաշինյանի կոչերով ընդդիմությունը ձայն է բարձրացնում, հանրահավաքներ են տեղի ունենում։ Ինչու պիտի հեռանա Նիկոլ Փաշինյանը և ձեր կարծիքով ինչու է շարունակում մնալ իշխանության Նիկոլ Փաշինյանը։ Նախ պիտի հեռանա, որտեղ պարտվող երկրի ղեկավարը, պարտվող ղեկավարը իրավունք չունի շարունակել, այն միակ պատճառը դա է, որ պետք է հեռանա, իսկ պարտվել ենք շատ հայտնի պատճառով, որտեղ եղել է մեծ դավադրություն, մեծ դավաճանություն, ով է դավաճանությունը, հեղինակը, բնական է Նիկոլ Փաշինյանը, որովհետև ինքը շատ լավ տեղյակ ա եղել, իրան բազմաթիվ անգամներ շատ գեներալներ իրան տեղեկացրել են, նաև տեղեկացրել է գլխավոր շտաբի պետը, թե ինչ վիճակում են, բայց նա չի դադարացրել։ Նաև մենք շատ լավ գիտենք, որ Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը իր հայտարարությունների մեջ ասաց, որ մի քանի անգամ փորձել է դադարեցնել պատերազմը, ավելի քիչ կորուստներով, և Նիկոլ Փաշինյանը չի համաձայնվել, իհարկե չի համաձայնվել նրա համար, որովհետև ինքը ունեցել է երևի թե խոստումներ Ալիևին ու Էրդողանին, այդ պատճառով նա պետք է հեռանա, բայց ոչ թե պետք է հեռանա, թողնի գնա իշխանությունը կամ չգիտեմ երկրից գնա կամ որևէ բան, այլ ինքը պետք է իսկապես պատասխան տա, ու ոչ թե պատասխան տա և իրավական դաշտով, և ժողովրդի դատին ու դատաստանին պիտի ինքը արժանանա, որովհետև հայ ազգի ոգին, հայ ազգի ուղղակի բնաջնջեց ինքը մեզ, հասկանում եք, սա ամենաիսկական բնաջնջումն է, մարդկանց մոտ ամեն ինչ կոտրվեց, մարդկանց մոտ ոգին է կոտրվել, մարդիկ չեն հասկանում իրանք հիմա ինչ վիճակում են, այդ է պատճառը, որ ինքը պետք է գնա, իսկ ինչ խոսքը վերաբերվում է, ինչի պիտի չգնա, տեսնում եք ձերբակալությունները շարունակ, գիտեք ինչի եմ մտածում, ինչի պիտի չգնա, թող աստվածտա ես սխալ լինեմ, բայց ինձ թվում է, բացի այդ փաստաթղթից կա էլի ինչ-որ մի փաստաթուղթ, որը Նիկոլ Փաշինյանը դեռ չի հրապարակի կամ երբևիցե չի էլ հրապարակի, բայց կիրագործի, ու ամենասարսափելին նաև, որ այդ փաստաթղթի հիմքում ես եմ տեսնում, համենայն դեպս վերլուծելով այս ամեն ինչ այս ընթացքը, որ այդ փաստաթղթի հիմքում ընկած է մի բան, որը ավելի սարսափելի է, քան այսօրվա դավաճանությունը կամ հողեր հանձնելը։ Այսինքն նկատի ունեմ, օրինակ ասենք ադրբեջանցիների մուտքը Հայաստանի Հանրապետություն մեր հետ ապրել է, դրանից ենքոն վատ բան ինչ կարող է լինել, ոչ մի բան, այսինքն տեկին անժալա դուրս է գալի, որ դուք կարաք նաև զուգահեռ ադրբեջանցիներին կանչել ասուլիսների, դրանից ենքոն վատ բան մեզ համար չի կարող լինել, գիտեք իմ համար սարսափելի է, ես որպես հայ մարդ շատ անհարմար եմ զգում, երբ որ ամբողջ Ադրբեջանն ու Թուրքիան, նաև իրանց ղեկավարները Ալիևը հենց ծաղրում է Նիկոլ Փաշինյանին, ու Նիկոլ Փաշինյանը դրան պատասխան չի տալի, այսինքն մարդը կախված է այդ մարդուց, պարզ այդտեղ ուրիշ ասելիք չկա, եթե Նիկոլ Փաշինյանը չի կարողանում հանդուրժի, որ եկեղեցում ինքը իրավունք չունի, եկեղեցու սպասավորին ձեռքով բարևի, ես սպասավորը նրան ձեռքը չի մեկնում, ու հրահանգում է, որ այդ սպասավորի հանդեպ հաշվե հարդար տեսնեն, այդ մարդը ձայն չի հանում, երբ որ իրան Ալիևը ծաղրում ա ու ասում ա, որ ինքը ընդամենը չգիտեմ ընդեղ ոնց էր ասա, ֆերմա կարող ա ղեկավարել կամ չգիտեմ ինչ, ու ձայն չի հանում, այդ նշանակում ա, որ ինքը ահ ունի, սարսափ ունի այդ մարդուց, իսկ ինձ որպես հայ անհարմար ա ունենալ նման ղեկավար, ես ամոթ եմ զգում ինձ, որ ես ունեմ այսօր այդ ղեկավարը, հասկանում եք։ Ընդդիմության քայլերին հա խնդրեի անդրադառնալ։ Նայեք, մենք այսօր ունենք այն, ինչ որ ունենք, ունենք ընդդիմություն, որը, որ կարելի ասել, միշտ էլ ունեցել ենք, այս սա մի կացա է, որը անընդհատ նույն մարդկանցով, նույն ձևի, ինչ որ նոր դեմքեր, նոր փոփոխություններ չի լինում, ուզում ենք նոր դեմքեր, նոր փոփոխություններ, կան իհարկե սարսափելիները, դավաճանները, ես շատ Նիկոլ Փաշինյանը ասաց ընդդիմադիր էլիտա, չգիտեմ ինչ էլ որ ասում էր, դավաճաններ որտեղ եկան, ընդդիմության մեջ թե իշխանության մեջ, եթե ասեք իշխանության մեջ, դե նախկին ընդդիմությանը, չէ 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 Նիկոլ Փաշինյանին ու իր հա քայլարացներին,
Ընդդիմության քայլերը մենք ունենք այս ընդդիմությունը եւ բոլորս պետք է համախմբվենք այս ընդդիմության շուրջ, բայց ընդդիմության քայլերը ինձ համար այսօր մի քիչ անհասկանալի է իր տեմպով, իր շարժումներով, ինչի որովհետեւ ես ամեն օր մենք նոր ինչ որ տարածքների կորուստ ենք, կորուստի մասին ենք լսում, ամեն օր նոր ինչ որ տարածքներ, նոր համայնքներ, նոր գյուղեր ենք կորցնում։ Այսօր առավոտյան լրատվության մեջ տեսա, որ ինչ-որ գազատարն են պայթացրել Հայաստան, Իրան, Ադրբեջան։ Այդ ամենը ինձ համար շատ ահավոր մի պատկեր է, որին կարծում եմ, որի պատճառը նաև ընդդիմության ուշացած քայլերն են։ Ընդդիմությունը պետք է շատ ավելի արագ, շատ ավելի ռադիկալ քայլերի գնա, որպեսզի չունենանք այլևս կորուստ, որ գոնե կարողանանք այսքանից հետո ինչ-որ մի ձևի համախմբվել, մի ձևի կարգավորել, ու այն եմ ասած, որ կարծում եմ երկրորդ փաստաթուղթը կա, որը ավելի վատ ծրագիր ունի, քան հողեր հանձնելը, այդ դրա առաջ չկանգնենք։ Բոլորը պահանջում են գործողություններ, գործողություններ, իսկապես հասունացել է ամեն մեր երրորդ հետևորդը։ Գործողությունները դիկին Անժելա արդեն հասունացել է նոյեմբերի 9-ին, երբ որ Նիկոլ Փաշինյանը գաղտագողի գիշերով դուրս եկավ, հայտարարեց, որ ինքը ստորագրել է այդ չարաբաստիկ փաստաթուղթը, կապիտուլացիա։ Այո, հենց այդ օրն էր պետք գործողություններ անել, արդեն այդ օրվանից հետո ցանկացած գործողություն ուշացած գործողությունը, ըստ ինձ դա միգուցե ես սխալ եմ, քանի որ ես քաղաքականության մեջ ավքի կարճ ժամանակ եմ, միգուցե հին ավելի մեր փորձառու քաղաքականության մեջ քաղաքական գործիչները ավելի լավ գիտեն, բայց ես վերլուծում եմ որպես մարդ, վերլուծում եմ որպես հայ, վերլուծում եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Մենք ամեն օր, ամեն վարկյան մի կորուստ ունենում ենք, եւ գործողությունները դեռևս նոյեմբերի 9-ի գիշերը լույս 10-ին մենք պետք է ունենանք։ Տեսնում եք, որ հայտարարություններով հանդես եկան, հա, մի շարք կազմակերպություններ, անձինք, մտավորականներ, բան։ Ինչ, ինչպես անել, որ այդ մարդիկ դուրս գան փողոց, օրինակ այսօր ժամը 4-ին լինեն ընդդիմության կողքին։ Նայեք, Տիկին Անժելա, երեկ ես ինքս ըղել եմ Հանրապետության հրապարակում, ճիշտ է, գիտեք, ստեղ քանակի հարցն է, չի, ստեղ նաև կարելի է շատ քանակ չունենալ, բայց ունենալ որակ, բայց պետք է մենք հաշվի առնենք մի քանի հանգամանքներ, թե ինչի այդքան շատ չենք։ Ամենաառաջին է եղանակը, շատ ցուրտ է։ Երկրորդը, մենք շատ լավ գիտենք, որ ունենք 5000-ին մոտ զոհեր, 5000-ին մոտ զոհերի ընդհանուր 5000-ին մոտ է շատ, էլի 5000-ը դեռ օֆիցիալ ոչ մի թիվ չկա, եթե դե հիմա եկեք բացենք, հա, փակագծերը, առայժմ օֆիցիալ ոչ մի թիվ չկա, ասում են մոտ 5000, եթե դրան գումարենք 2000 ան հետ կորածները, արդեն կհասնենք 15000 վիրավոր, 15000 վիրավոր, այդ բոլորի ընտանիքները, այդ բոլոր մարդիկ բնականա հիմա այս վիճակում չեն կարող գալ Հանրապետության հրապարակ, դա մեկ, արդեն մեծ քանակա դա։ Երկրորդը, կորոնավիրուսի այս օրեկան տվյալները, թվերը, նաև վարակված մարդիկ, որ կամ մարդիկ, ովքեր վախում են կորոնավիրուսից, դա էլ է կանխում մարդկանց գալը հրապարակ։ Երրորդը, այս եղանակային իրավիճակը։ Չորրորդը, կան մարդիկ, ովքեր որ իսկապես ուզում են, որ ռեժիմը փոխվի, Նիկոլ Փաշինյանը հեռանա, բայց մարդիկ կան, որ աշխատում են պետական ապարատներին, վախում են, չգիտեմ ինչ-ինչ ինչերից, չնայած ես դա չեմ ընդունում, պետք է վախենալ կորցնելուց, ոչ թե վախենալ աշխատանքից, այսինքն ենթադրենք աշխատում ես, եթե չունես հայրենիք, չունես այդ աշխատավայրը, որտեղ ես աշխատելու, ու այդ է պատճառը, որ այսօր մենք հրապարակում ունենք ավելի քիչ մարդիկ, բայց քչով ու շատով չի որոշվում, ասենք թե Նիկոլ Փաշինյանն էլ հրապարակում ուներ 200,000-ից ավել մարդիկ, հետո անվորակ մարդկանցով եկավ, որոշեց, վերցրեց, տարավ, երկիրը կործանեց, թող 5 հոգի գնա, բայց որակով մարդիկ գնան ու իրական գործողություններ լինի, որակ ունենանք, իմաստը միայն դրանում է կայան։ Ես չեմ ասում, պետք են գործողություններ, իհարկե պետք են գործողություններ, համարադրական ճանապարհով դուք ռեալ համարում եք, որ մի օր Տիկին Անժելա, պետք է դատախազը կձերբակալի Նիկոլ Փաշինյանին, քանի կա Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշինյանին ոչ մեկ չի ձերբակալելու, քանի ինքը կա, քանի ինքը կա համանահդրական ճանապարհով, ոչինչ, քանի ինքը կա չէ, քանի պաշտոնն է, քան հա, քանի ինքը պաշտոն է, քանի ինքը նստած է, սոսնձված է այդ վարչապետի աթոռին, քանի դեռ ինքը այդ վարչապետի աթոռին սոսնձված է, ոչ մեկն այն չի ձերբակալելու, քանի դեռ Նիկոլ Փաշինյանը այդ աթոռին նստած է, ոչ մեկ չի կարողանալու համանահդրական, նորմալ, օրինական ճանապարհով այդ այս իրավիճակը շտկի, այսինքն գիտեք,
միա ժողովրդական խոսք կա, ինքը շատ գեշ է, ես չեմ հիմա ինձ թույլ տա, որ նման ձևով ասեմ, բայց ասում են, այսինչ ձևի, այսինչ անողի դեմ պետք է նույնը անես։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը ամեն դու կողմ եք նրան, որ ինքը ոնց որ ռադիոտունը գրավեց, միանշանակ եւ միանշանակ, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը ոչ մի բան օրինական չի արել, ի սկզբանե ու չի էլ անելու երբեք։ Ու այսինքն ինքը նորից եմ կրկնում, այն ինչ որ քայլերով որ ինքը եկավ իշխանությանը, զավթեց իշխանությունը, այդ նույն քայլերով իրան պետք է հեռացնել։ Ինչ կոչ ունեք այսօր ժամը 4-ին հարավակի հետ կապված։ Սիրելի հայրենակիցներ, բոլոր նրանք, ովքեր հայրենասեր են, նաև հայրենատեր են, կոչ եմ անում, եկեք Հանրապետության հրապարակ։ Նիկոլ Փաշինյանը միգուցե վախենա այդ ամբողից, չնայած ես չեմ կարծում, որ ինքը կվախենա, որովհետև էլ եմ կրկնում, Նիկոլ Փաշինյանը դեռ ունի ժամանակ իր ասև գործը անելու, բայց միգուցե կարողանանք մենք բոլորով միահամուռ ուժերով իրան այդ սոսնձված աթոռից հեռացնել ու կարողանանք փրկել մեր երկիրը։ Կան մարդիկ, ովքեր հարցնում են, ինչ գործողություններ, ինչ քայլեր կան։ Այսօր ամենաանհրաժեշտ քայլը, առաջնային քայլը Նիկոլ Փաշինյանին հեռացնելն է այդ աթոռից։ Եվ մի մոռացեք, Գերմանիայի նման երկիրը կապիտուլացվեց, բայց հետո ինքը դարավ Եվրոպայի ամենազարգացած երկրներից մեկը։ Եվ եթե մենք կարողանանք Նիկոլ Փաշինյանին, ու պետք է կարողանանք, անհրաժեշտ է կարողանալ Նիկոլ Փաշինյանին հեռացնել այդ աթոռից, հավատացեք, հայ ամուր անկոտրում ոգով մենք պինդ կկանգնենք մեր հայկական հողի վրա ու կկառուցենք մեր երկիրը, ու երևի թե մի օր էլ միգուցե կգա, որ մենք հետ կվերադարձնենք մեր տարածքները։ Մեզ այսօր անհրաժեշտ է առաջինը Նիկոլ Փաշինյանին հեռացնել այդ աթոռից, ուրիշ մենք այլ ընտրանք չունենք։ Կլինի այդ, գիտեք, ես ուղղակի ուզում եմ կոչից նաև մի բան միացնեմ, կան մարդիկ, որ շատ են հարց տալիս, ինչ կարա անի Վազգեն Մանուկյանը, ինչի ԲՀԿ-ն, ինչի, չգիտեմ, այդ 17 կուսակցությունները, ինչի նախկինը, իսկ ով, եթե ոչ բոլորը։ Իրանք նախկիններ չեն, իրանք մենք ենք, մեր հայերն են, նույն մարդիկ են, ովքեր պայքարում են այս հողի համար, իրանք հայրենատեր մարդիկ են, ոնց որ դուք, ոնց որ ես, Տիկին Անժելա, ոնց որ դուք, ու պետք է ոչ թե մենակ հայրենասեր լինել, այլև նաև պետք է լինել հայրենատեր, որպեսզի ունենանք մենք մեր հայրենիքը։ Ձերբակալությունները շարունակում է, այսօր Գառնիկ Իսագուլյանի նկատմամբ քրեական գործ հարուցվեց, Իշխան Սաղաթելյանին են հրավիրել, չգիտեմ ճիշտ ասած ոչ թե ՀԿՑ, թե ԱԱՑ, այնպես որ այս քայլերով իշխանությունը շարունակում է նույն հին ձեռագրով աշխատել։ Տիկին Անժելա, հենց նոր դուք հարցնում էիք ինձ, կձերբակալեն Նիկոլ Փաշինյանին, ու հիմա մենք շարունակում ենք, որ Գառնիկ Իսագուլյանին են ձերբակալել, Իշխան Սաղաթելյանին են հրավիրել։ Ես, գիտեք, համոզված եմ, որ Նիկոլ Փաշինյանը իր ահերը, իր վախերը միմիայն կարողանում է սփոփել ձերբակալություններով, ու հուսամ, որ դատական համակարգը, ոնց որ Արուշ Արուշանյանի ժամանակ, ոնց որ այլ մինչ այս ձերբակալությունների ժամանակ, որ դատարանը անօրինական էր որոշում է ձերբակալությունները, ազատ կարծակեն այդ մարդկանց, և էլի նրանք կմիանան մեզ, մեր այս պայքարին, և ամեն ինչ կգա, կկանգնի իր տեղը։ Նա սփոփում է իր վախերը մարդկանց ձերբակալություններով։ Այսօր արժե ժամը 4-ին լինել հրապարակում։ Ամեն օր արժե, ոչ թե 4-ին, այլ Հիմիկվանից արժե լինել հրապարակում։ Անահիտ Մովսիսյանը վերջում է, ուզում եմ ընթերցել, Անժելա, խնդրում եմ փոխանցեք, որ մեր ընդդիմությանն ասեք, որ իրենք միջև գործ անեն, մենք առանց երկիր կմնանք, պետք է, դե շարունակությունն այն է, որ պետք է գործել և արագ գործել։ Տիկին Անահիտ, ես ձեզ գիտեք ինչ եմ ուզում ասեմ, այսօր մեր ընդդիմությունը շատ բաց է, այսօր մեր ընդդիմությունը այն մարդիկ են, ովքեր պատրաստ են ցանկացած քաղաքացու հետ շփվել, եկեք ինքներդ և ձեր խոսքը բարձրացրեք, եկեք ինքներդ հրապարակ, մոտեցեք ընդդիմադի դաշտի ցանկացած քաղաքական ներկայացուցիչի և իրենց հայտնեք ձեր կարծիքը, հավատացեք, նրանք ցանկացած մարդու կարծիք հարեշվի են առնում, և յուրաքանչյուրի կարծիքը այսօր կարևոր է մեր հայրենիքի փրկության համար։